стараться этого варианта избежать. Երևանի բժշկական կենտրոնում վիրասեղանին 60 անցկին է։ 10 տարի առաջ հայտնաբերված անևրիզման այնքան է մեծացել, որ բժիշկները որոշել են վիրահատել։ Վիրահատանում կատարվողին ուղիղ հեռարձակմամբ հետևում են կոնֆերանս սրահում, որտեղ հավաքված են սրտանոթային և ներանոթային հարյուրավոր վիրաբույժներ աշխարհի տարբեր երկրներից։ Давид, скажи, пожалуйста, последовательность отделения спирали. Первым отделяем маленькую спираль, которая идет внутренняя. Անևրիզման զարկերակի մեջ գոյացող փուչիկի նման ուռուցիկ է և կարող է առաջանալ տարբեր օրգաններում։ Այս պարագայում վիրահատվողի գլխուղ եղում էր, ժամանակին չկանխել է, կհանգեցներ արյունազեղման, ինսուլտի։ Բոլոր բժիշկները, ովքեր մասնակցում են կոնֆերանսին, իրենք տեսնում են, թե այդ պահին ինչ է կատարվում վիրահատական էկրանին, հա, ինչ է կատարվում բժիշկը և հնարավորություն են տեղում քննարկելու։ Հայաստանի տարբեր կլինիկաների վիրահատարաններից ուղիղ հեռարձակումներ են կոնֆերանս դահլիճ։ Երևանի բժշկական կենտրոնը միանգամից երկու վիրահատարանից էր միացել։ Մեկն արդեն նշված դեպքներ, մյուսը լյարդի ներանոթային էմբոլիզացիան։ Լյարդի հեմանգիոման մի խնդիր է, որ հիմնականում հանդիպում է երիտասարդ կանանց շրջանում և շատ դեպքերում հնարավոր չէ լուծում գտնել բաց վիրահատության։ Ներանոթային փոքր ինվազի միջամտությունները հնարավորություն են տալիս այս խնդրին տալ լուծում շատ արդյունավետ և շատ քիչ տրավմատիկ։ Մեր կենտրոնում այս միջամտությունը ներդրված է շուրջ 7-8 տարի։ Սա կոնֆերանսների շարք է, որ անցկացվում էր Ռուսաստանում։ Այս տարի առաջին անգամ Ռուսաստանի սահմաններից դուրս, որպես առաջին երկիր, ընտրվել է Հայաստանը։ Մասնակիցները նահանգներից են, ԱՊՀ և այլ երկրներից։ Նպատակը՝ նոր դեպքերի, նոր վիրահատական մեթոդների և դրանց արդյունավետության քննարկում, վերլուծում։ Երևանի ցուցադրած երկու վիրահատություններն էլ հաջող են անցել, պացիենտներն արդեն տանն են։ Վիրահատությունները չափազանց բարդ էին, բայց Երևանի բժշկական կենտրոնի պարագայում չեն կարող ասել, որ սա հատուկ օր է։ Ամեն օր այս ծավալի, այս բարդության վիրահատություններ են կատարվում։ Լավ լուրերի շարքից մեծացել է պլանային վիրահատությունների թիվը։ Սա նշանակում է, որ հիվանդները խնդիրը նախապես բացահայտել, դիմել են մասնագետի և չեն թողել, որ գործը հասնի օրինակ ինսուլտի։ Ընդհանրապես այն մակարդակը, որը մենք հիմա ունենք Երևանի բժշկական կենտրոնում ներանոթային վիրաբուժության տեսակետից, դա կարող է ասել, որ ամբողջ հետխորհրդային երկրներում դա առաջատար դիրքում է գտնվում։ Երևանի բժշկական կենտրոնում կիրառվող ներանոթային միջամտությունների տեխնիկան, մեթոդներն ու ընդհանուր քաղաքականությունը միտված են նրան, որ պետպատվերի դեպքում պետության համար նվազագույն ծախսով, հիվանդի համար քիչ տրավմայով առավելագույն արդյունք ունենան։